2016 թվականի հունիսի 15-ին եւ 17-ին կոռուպցիայի դեմ պայքարի խորհրդի նիստում հնչեցին մի շարք հանձնարարականներ, որոնք վերաբերում էին այս ոլորտում տարբեր փոփոխությունների իրականացմանը։ Ես այժմ, եթե թույլ տաք, կներկայացնեմ այն աշխատանքները, գործընթացը, որում գտնվում են այդ հանձնարարականների կատարումը։ Եվ այսպես, առաջին հանձնարարականը կամ առաջին բլոկը, խոսքը վերաբերում է կոռուպցիայի դեմ պայքարի խորհրդի ինստիտուցիոնալ համակարգի ներդրմանը կամ կոռուպցիայի դեմ պայքարի խորհրդի միասնական մարմնի ստեղծմանը։ Միասնական մարմին ասելով, իհարկե, այս դեպքում չենք հասկանում, ուրեմն, մեկ կոնկրետ մարմնի, ուրեմն, առկայությունը։ Նախ թույլ տվեք ասել, որ աշխարհի փորձը կամ մեր ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ կոռուպցիայի դեմ հիմնականում պայքարը երեք գործառույթների միջոցով է իրականացվում. կրթական գործառույթ, կանխարգելիչ գործառույթ և քնչական կամ իրավապահ գործառույթ։ Կանխարգելիչ գործառույթի էությունը կայանում է նրանում, որ իրականացվում է շահերի բախման կամ եկամուտների հայտարարագրում, կոռուպցիայի դեմ պայքարի ռազմավարությունների մշակում, իրականացում, դրանց նկատմամբ փսկողություն, մոնիտորինգ։ Կրթական գործառույթը ամենակարևոր գործառույթներից մեկն է, սա իր վերջնարդյունքում ունի էստեղության հասարակության իրավագիտակցության բարձրացումը և սա նշանակում է նախադպրոցական, դպրոցական հաստատություններում, բուհերում համապատասխան հակակոռուպցիոն ծրագրերի մշակում և ներդնել, ինչպես նաև հանրային ծառայության բնագավառում վերապատրաստումներ, մասնագետների պատրաստումներ և գլոբալ առումով, հենց մենք մեր նպատակը վերջնարդյունքը այն է, որ հասարակությունը պիտի ցանկանա պայքարել կոռուպցիայի դեմ։ Աշխարհի փորձը ցույց է տալիս, որ կրթական գործառույթը մեծ իմաստամբ ամենակարևոր գործառույթներից մեկն է և կարծես թե հիմնական նաև գործառույթներից մեկն է իրականացնում։ Եվ երրորդ գործառույթը թերևս ամենապարզը՝ քնչական կամ իրավապահ գործառույթ, ինչը նշանակում է կոռուպցիոն բնույթի հանցագործությունների բացահայտում և քննություն։ Եվ հարգելի գործընկերներ, կախված նրանից, թե այս գործառույթները պետական մարմինների միջև ինչպես են բաշխվում, ըստ այդմ էլ տարանջատվում են կոռուպցիայի դեմ պայքարի տարբեր մոդելներ։ Աշխարհի փորձը ցույց է տալիս, որ այստեղ գոյություն ունեն երկու հիմնական մոդելներ։ Առաջինը այսպես կոչված ունիվերսալ մոդելն է, որը գործում է Հոնկոնգում, Սինգապուրում, Լիտվայում, Մոլդովայում, Ուկրաինայում, այժմ անցում է կատարվում դեպի ունիվերսալ մոդել։ Սրայությունը հանգում է նրան, որ բոլոր այս իմ թվարկած երեք գործառույթները, կանխարգելիչը, կրթականը և քնչականը իրականացնում է միևնույն պետական մարմինը։ Եվ սա բազմաֆունկցիոնալ մարմինն է, որը տարբեր երկրներում ապացուցել է իր կենսունակությունը։ Երկրորդ մոդելը ես կանվանեի ապակենտրոնացված մոդել։ Ապակենտրոնացված մոդելը իհարկե իր ներսում ունի տարբեր մոդիֆիկացիաներ, բայց դրա էությունը հանգում է նրան, որ հիմնականում կրթական և կանխարգելիչ գործառույթը իրականացնում է մեկ պետական մարմին, քնչական գործառույթը իրականացնում է մեկ այլ պետական մարմին։ Ես պիտի նշեմ շատ կարևոր հանգամանք, որ միջազգային փաստաթղթերը այս ոլորտում որևէ առավելություն մոդելի ընտրությանը չեն տալիս։ Այս ամենը կախվածության մեջ է դրվում այն երաշխիքներից, որոնք այդ երկրի օրենսդրությունը տրամադրում է այդ մարմիններին և դրանով էլ պայմանավորված է այդ մոդելներից հաջողությունը և արդյունավետությունը։ Դառնալով Հայաստանի Հանրապետությանը, թվում է, թե Հայաստանի Հանրապետությունում սկզբունքորեն տարբեր գործառույթները տարբեր պետական մարմինների միջև բաշխված են։ Եվ իրականում, այո, Հայաստանի Հանրապետությունը ապակենտրոնացված մոդելի օրինակ կարելի է համարել։ Բայց մեր ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ այս ապակենտրոնացված մոդելում անգամ Հայաստանի Հանրապետությունում առկա են մի շարք թերություններ։ Կրթական և կանխարգելիչ գործառույթի որոշ բաղկացուցիչներ իրականացվում են բարձրաստիճան պաշտոնատար անձանց էթիկայի հանձնաժողովի կողմից, իսկ կոռուպցիոն հանցագործությունների քննությունը վերապահված է հատուկ քնչական ծառայությանը։ Այն թերությունները, որոնք մենք վեր ենք անել, վկայում են, որ Հայաստանի Հանրապետությունում կոռուպցիայի դեմ պայքարի խորհրդի մարմինները մշտական բնույթ չունեն, դրանցից որոշները գործառութային և ինստիտուցիոնալ անկախության երաշխիքները բավական չափով չեն գործում։ Օրինակ, բարձրաստիճան պաշտոնատար անձանց էթիկայի հանձնաժողովը անկախության բավարար երաշխիքներով օժտված չէ։ Դա վերաբերում է թե ֆինանսական, թե ինստիտուցիոնալ, թե անգամ հաստիքային անկախությանը, այսպես ասենք, և
մեր ուսումնասիրությունները նաև վկայում են, որ կոռուպցիայի դեմ պայքարի որ մոդելն էլ մարմիններից ընտրվի, շատ կարևոր նշանակություն ունի նաև, որ դա պետք է լինի տվյալ պետական մարմնի հիմնական գործառույթը, ոչ թե ի թիվս այլ գործառույթների իրականացվող, այլ հիմնական մասնագիտացված գործառույթը, որը բնականաբար կհանգեցնի հանրային հաշվետվողականության բարձրացման։ Եվ այս առումով մենք այժմ գտնվում ենք միջազգային փորձի մանրակրկիտ դետալային ուսումնասիրության ամփոփման փուլում, վերենքանում այս մոդելներից յուրաքանչյուրի թե դրական եւ թե բացասական կողմերը, եւ կարճ ժամանակում, պարոն վարչապետ, կոռուպցիայի դեմ պայքարի խորհրդի նիստին կներկայացնենք այն քայլերը, որոնք մենք համարում ենք, որ այս կամ այն մոդելի ընտրության դեպքում պետք է կատարի պետությունը, կառավարությունը առաջ շարժվելու այս ուղղությամբ։ Երկրորդ բլոկը, հարգելի գործընկերներ, խոսքը վերաբերում է իրական սեփականատերերի բացահայտմանը։ Աշխարհի փորձը ցույց է տալիս, որ այսօր պետությունները շարժվում են իրական սեփականատերերի բացահայտման ուղղությամբ, եւ զգալի առաջընթաց այս ուղղությամբ արձանագրվել է հատուկ նախորդ տարի 2015 թվականի մայիսին, երբ Եվրոպական միությունը դիրեկտիվ ընդունեց, որի համաձայն անդամ պետություններին հանձնարարական տրվեց մինչև 2017 թվականի հունիսը ստեղծել, ներկայացնել ու ներդնել իրական սեփականատերերի բացահայտման ռեեստր։ Այս ուղղությամբ իրենց առաջին քայլերը սկսել են արդեն անել Մեծ Բրիտանիան, Նորվեգիան, Դանիան, Սլովակիան, բայց հարգելի գործընկերներ, միևնույն ժամանակ թույլ տվեք նշել, որ չկա աշխարհում որևէ փորձ, որը կարող ենք մենք այսօր վերցնել որպես այդպիսին, իր կենսունակությունը ապացուցված, հաջողված եւ կարծես թե ունիվերսալ բանաձևով մի օրինակ, որը մենք կարող ենք վերցնել եւ միանգամից ներդնել Հայաստանի Հանրապետությունում։ Այդ իսկ պատճառով ինչ ենք մենք առաջարկում, կարծում ենք, որ մենք պիտի կատարենք առաջին քայլը Հայաստանի Հանրապետության համար չափազանց կարևոր մի ոլորտում, այն է պետական գնումների ոլորտը։ Այսինքն մենք առաջարկում ենք, որ պետական գնումների գործընթացին մասնակցել ցանկացող որևէ կազմակերպություն մասնակցելու ժամանակ պիտի ներկայացնի իր իրական սեփականատերերին, խոսքը վերաբերում է ֆիզիկական անձ հանդիսացող իրական սեփականատերերին։ Ենթադրենք, օրինակ, որևէ Հայաստանի Հանրապետությունում գրանցված կազմակերպություն, որի 20% բաժնետերը, օրինակ, գտնվում է մեկ այլ կազմակերպությունը, որը գրանցված է մեկ այլ պետությունում։ Այդ մեկ այլ պետությունում գրանցված 20% բաժնեմաս ունեցող կազմակերպության իրական սեփականատերերը ևս պիտի բացահայտվեն Հայաստանի Հանրապետությունում։ Բայց բնականաբար խոսքը չի վերաբերում լոկ հայտարարության բնույթի բացահայտմանը, խոսքը վերաբերում է նրան, որ այդ հայտարարությունը կից պիտի ներկայացվեն իրավական ուժ ունեցող համապատասխան փաստաթղթեր, այսինքն այնպիսի փաստաթղթեր, որոնք կվկայեն, ովքեր են իրական սեփականատերերը, ընդ որում մենք համարում ենք, որ խոսքը վերաբերում է 10% եւ բարձր իրական, ուրեմն, սեփականատերերին բաժնեմաս կամ շահույթի ակնկալիք ունեցող կամ շահույթ ստացող իրական սեփականատերերին։ Այս ուղղությամբ մենք հայեցակարգը ամփոփել ենք, պարոն վարչապետ, ներկայացրել կառավարություն եւ համապատասխան հանձնարարականների դեպքում աշխատանքները կշարունակվեն եւ նախագծերը կներկայացվեն կառավարություն եւ սահմանված կարգով ընթացք կտրվեն։ Հաջորդ բլոկը, որը ցանկանում եմ ներկայացնել, վերաբերում է այսպես կոչված ապօրինի հարստացման կամ անօրինական հարստացման ինստիտուտի քրեականացմանը։ Պիտի նշեմ, որ տարբեր երկրներում առկա է այս հանցակազմը, եւ նաեւ սկզնական քննարկումների փուլում տպավորություններ կամ այդպիսի մտահոգություններ ու մտայնություններ էին հնչում առ այն, որ սա խնդիրներ կարող է առաջացնել անմեղության կանխաբարկացի հետ։ Մեր ուսումնասիրությունները ցույց են տալիս եւ քրեական իրավունքի մասնագետների հետ քննարկումների արդյունքում հանգել ենք այն տեսակետին, որ այստեղ անմեղության կանխաբարկացի հետ որևէ խնդիր չկա։ Ինչ ենք մենք առաջարկում։ Այն դեպքում, երբ պաշտոնատար անձի մոտ արձանագրվել է, արկա է ունեցվածքի զգալի աճ կամ ծախսերի զգալի աճ կամ պարտավորությունների զգալի նվազում, եւ որը անհամադրելի է իր օրինական եկամուտի հետ, այս դեպքում պաշտոնատար անձը պարտավոր է հիմնավորել այդ անհամամասնությունը, այսինքն եկամուտների, ծախսերի ունեցվածքի աճի եւ իր օրինական եկամուտի միջև արկա անհամամասնությունը։ Հիմնավորումների դեպքում բնականաբար որևէ խնդիր չկա, չհիմնավորելու դեպքում վրա է հասնում համապատասխան պատասխանատվություն, որովհետև օրենքով իր վրա դրվում է այդ պարտականությունը։
հարգելի գործընկերներ, թույլ տվեք ասել, որ մենք համարում ենք, որ միայն այս փաթեթի ներդրմամբ բոլոր խնդիրները չեն լուծվի, որովհետև կարող են մենք զերծ չենք մնա բացերից, օրինակ շինձու փոխառություններ կնքելուց եւ այլն, եւ դրա համար առաջարկում ենք նաեւ պարոն վարչապետ 4-րդ փաթեթում կատարվող 4-րդ բլոկով առաջարկվող փոփոխությունները, հոսքը վերաբերում է կանխի գործառնությունների սահմանափակմանը։ Այսինքն որոշակի գումարից բարձր փոխառությունները պետք է կատարվեն բացառապես անկանխիկ եղանակով, որպեսզի փոխառություն ստանալու եւ փոխառությունը տրամադրելու գործընթացը լինի թափանցիկ եւ հնարավոր լինի պարզել օրինական կամ անօրինական եկամուտների առկայությունը կամ բացակայությունը։ Նույնը վերաբերում է նաեւ որոշակի գումարից բարձր անշարժ միքի գործարքների դեպքում, որ պիտի կատարվեն ոչ թե կանխիկ, այլ անկանխիկ եղանակով։ Մենք այժմ այս բոլոր նախագծերի ամփոփման գործընթացում ենք գտնվում եւ համապատասխան հանձնարարականների դեպքում սահմանված ժամկետում կներկայացնենք կառավարություն։ Թերևս այսքանը։ Շնորհակալություն։ Ես կարծում եմ, որ նաեւ հարկավոր է բոլոր գերատեսչությունների, նախարարությունների, ովքեր որ առնչվում են, բոլորի կարծիքը նաեւ ունենան դինամիկ։